Հարգելի այրինակիցներ, 2020 թվական նոյեմբեր, 44-օրյա պատերազմի ավարտ։ Հայաստանի իշխանությունը ազդարարում է, որ հրաժարվում է Արցախի անվտանգության երաշխավորը լինելու իր առաքելությունից և քաղաքական առումով հարցն ուղարկում է Արցախում տեղակայված ռուսական առաքելության տերույթ։ 2021 թվական մայիս հայտարարում է խաղաղության դարաշրջան, ինչ իր հետ բերում է նոր կորուստներ և նոր տառապանք։ 2022 թվականի ապրիլ խորհրդանում իշխող ուժի առաջնորդը հայտարարում է, որ պատրաստվում է Արցախի հարցով նշաձող իջեցնել, իզուգայր նրա որոշ դիմակիցներ սկսում են հայտարել, որ Արցախը ապագա ունի Ադրբեջանի կազմում։ 2022 թվականի հոկտեմբեր, Պրահա, իշխող ուժի ղեկավարը բաց հայտարարում է Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու մտադրության մասին։ 2022 թվականի դեկտեմբեր, Ադրբեջանը փակում է Հայաստանն Արցախին կապող միջանցքը, որով սկիզբ է դրվում Արցախի դեմ նոր ագրեսիայի նախապատրաստմանը։ 2023 թվականի ապրիլ, Ադրբեջանը օգտագործելով եւ որպես հիմք ներկայացնելով Հայաստանի իշխանության դիրքորոշումն Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու մասին, հանցակետը տեղակայում Հայաստանն Արցախին կապող միջանցքում։ 2023 թվականի օգոստոս, Արցախում մայտար վիճակի խորացման և ծայրահեղ դրսևորումներ ստանալու ֆոնին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանրայնացնում է իր մտադրությունը նախագահի պաշտոնից հրաժարական, իսկ ավելի կոնկրետ փախուստի դիմելու մասին։ Շուրջ երկու շաբաթ Արցախում փորձում են նրան համոզել, որ ստեղծված իրավիճակում նրա քայլը չափազանց վտանգավոր է և դա պետք է թողնել հարաբերական կայուն ժամանակների, սակայն վերջինս պնդում է, որ իրավիճակը հարաբերական կայուն է և ենթադրաբար ցուցում ստանալով Փաշինյանից գնում է այդ քայլին։ Նոր նախագահի պաշտոնը ստանձնելուց մեկ շաբաթ հետո Ադրբեջանը լայնամասշտաբ պատերազմ է ձեռնարկում Արցախի դեմ, որի պիկին ՀՀ իշխող ուժի առաջնորդն Ադրբեջանին հավաստիացնում է հրապարակային, որ Հայաստան այս իրավիճակում չի ներքաշվի որևէ բախման և բախտի ճակատագրին թողնելով արցախցիներին։ 9-ամսյա բլոկադայի ծանր պայմաններում, երբ նույնիսկ բանակի մատակարարներն էին խափանվել, Ադրբեջանը պաշտպանության բանակը 10 անգամ գերազանցող ուժերով հարձակվում է և ծանր կորուստերի գնով կոտրում դիմադրությունը, Ստեփանակերտի մատույցներով վերջնագիր ներկայացնելով Արցախի իշխանությանը։ Շրջափակված ծանր կորուստներ և որևէ աջակցություն չունեցող Արցախն ընկնում է։ Ռուսաստանի Դաշնությունը չի կանխում Ադրբեջանի լայնամասշտաբ հարձակումը, իսկ ՀՀ իշխանությունն իր հայտարարություններով գործողություններով հավաստիացնում, որ Արցախի հարցին որևէ ձևով միջամտելու նպատակ չունի, որովհետև իր համար Արցախն Ադրբեջանն է և վերջ։ Անկախ այն հանգամանքից, թե այս ամբիոնիչ ինչ ծանրության մեղադրանքներ կհնչեն, ով իր կաշին ու իշխանությունը փրկելու համար մեր ժողովրդի նկատմամբ ինչ թշնամություն կանի, մեկ է, պատմությունն իրականությունն արձանագրել է և պատասխանը վաղ թե ուշ դուք եք տալու։ Դուք փակել եք Արցախի հաղթական էջը և ձեր քաղաքական մանյովրներն ու սարսափելի կեցվածքը ձեզ որևէ ձևով չեն օգնելու։